Նորմալ է ամեն ինչ։ Հա։ Խոսացիր։ Հետո։ Հետո ասեցի մերսի բարի գիշեր։ Նեղացել ես, հա, իրանից։ Վայ, Լևոն, Լևոն։ Արի, արի, գնացինք։ Հելո Տագնապ։ Համո Տագնապ, համո։ Տագնապ։ Ինչքան շուտ անես վարժությունը, այնքան լավ քո համար։ Հա։ Արագ։ Ձոմբես ապալ թապալ քակնիս իշխոր քեսի Տագնապ տված եղնին։ Մելո ջան, դե ի՞նչ տարբերություն, դու մենք։ Յա, այդ չկա տարբերություն, հա, դու մենք։ Չէ, դե տարբերություն կա, Մելո ջան։ Մելո ջան, քնաթաթախի չջոգի ինչ ասեցի, հապեր։ Արա համո, արա շուտ արա, արա գնա զինանոցի մոտ, արա որ Մելո զենք ստանա կակես, արա։ Շուտ արա, արա։ Մելո ջան, դե ես գնացի ապեր։ Նազ է տղեն։ Մի որ։ Պարոն մայոր։ Ողնել։ Ուր ազենք զինամթերքդ։ Պարոն մայոր։ Քո հետ եմ Հովսեփյան։ Ուր ազենք զինամթերքդ։ Համո։ Համո։ Արի թափո բալ։ Հա։ Արի, հա։ Արի այդ Մելոյի պաստապկա էս անում, հա։ Արի գագո, բայց դու չասեցիր, արա շարա հարապարակ չգնա։ Արի համջան, դրան նման ու բլուդիչկաներին ասնում ա ցավը տանում։ Արա գա։ Արա բայց հիմա ինչ ենք անելու։ Արա համո, մի վախեցի, ապեր, ես սաղ մտածել եմ։ Հիմա վազելով, ապեր, վազելով գնում ես ֆիզհրապարակ, եղավ։ Արա բավոր ասի, ինչի էր ֆիս հրապարակ գնաց է, ինչ եմ ասելու, հե? Արա յա վսյո դումը լա համո, վսյո ապեր, որ հարցնի, ես կասեմ յանըմ չի իմացել մի ամիտա գնացել էլի, հասկացար? Հա, ապեր համո ճան, յա ծիբե խարոշի ժիզտ պրի գլաված ձելու, խարոշի իսպակոյնի, տոլկը տինի վալնույսը, բրատ, տոլկը նի վալնույսը. Արա գագո, արա հազար անգամ ասել եմ, Արա քո ռուսերենից զզվում եմ արա արդեն։ Արա լավ, արա ժամանակ չկա, արա դավայ գնա դվի գսի, դավայ բստի։ Բստի։ Ամբողջ գիշեր Տագնապով վերկաց վարժություն ես կատարելու։ Հասկացար։ Ճիշտ այդպես։ Դեպի վաշտ։ Վասկով։ Մարշ։ Լսում եմ։ Ադիր ընձի լսես, տարշի կրակածի։ Կեզ երկու րոպե ժամանակ, դապով,
Երտաս մլան չի կրակածիլին, կետնիս բերես մոտես հասկցար։ Հա, հարս չկա մելու չկա։ Մելու ճան, բա դու իրան չես տես է։ Պապով! Հա, հարս չկա։ Արա, համո ճան։ Ոբշեմ սա խոսացել եմ, ապետ, ինչ որ պետք ասել եմ, ոբշեմ սա տոշնի է, համջան։ Ապե հիմա ինձ ոչ մի բան չի ասի։ Արա ասում եմ սա ինչ որ պետք ասել եմ, համջան։ Մենակ մնում ապեր, որ դու գնաս ասես վիզ հրապարակում եմ եղել, Մելո ջան, այդքան բան ապեր, ու վերջ։ Հա։ Արա գակ բա ասում ես ամեն ինչ ասել եմ, արա։ Արա համջան, որ դա լասեի, ինքը ինձ չեր հավատա։ Էդել դու ես գնում ասում ես ու վերջ ապեր, գնում ենք հա հանգիստ քնում ենք։ Արա գակ, բա հիմա դու չես գալի իմ հետ։ Համջան, եթե պետք է ապեր, գամ, եթե իմ ներկայության կարիքը կա, հարց չկա, գամ, համջան։ Հա, դե գակ ջան, իրար հետ գնանք էլի ապե։ Հա, հարց չկա, համջան։ Ապեր դուխով, գնում ենք այս զենք զինամթերքը հանձնում ենք։ Դավայ, գնացի։ Մելո ջան, հեսա բերեց ես սվորը չին, լապե։ Իարա։ Վրոլ, օրա, վրոլ։ Մի կարջ կոնքրետ, որ դեղ էիր։ Մելո ջան, գնացել էի վիս հրապարակ ապե, ես գիտեի դու էլ էիր գալուն դեղ։ Հա։ Արա։ Ես կալխի սկսարկես ծո։ Հա։ Չէ, Մելո ջան։ Դեմ ինձ լը բացարար էր այդ տղա։ Լսի արա, մի ես քեզի որ պատեր ինձ արգեմ, որ ճիշտ եղնի։ Մելո ջան, որ պատնին, որ ուզում ես։ Մելո բագնա։ Ապրես համջան, ապրես ապեր, կեզ իսկական տղամարդու պես պահեցիր, հել պարկի։ Այս ինչ ես անում գագո։ Պարկի, պարկի կասեմ համջան, պարկի աղպես չում։